Որեմ ելույթ ասեմ, ելույթի պատասխանը այսօր պետության գեղորդվեց խորհրդանում և ես ասեմ բոլորին, որպես Ծառուկյան, որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար, որպես հայ ընտանիքի հայր, ադաթով, ավանդույթով, դաստիարակությամբ, հավատքով, եկեղեցիով, դա մեր համար անընդունելի է և ոնց որ միշտ եղել է, որ ասենք թե դա արատ է, արատը մենք պետք է ոնց որ եղել է թակում պահել, թակում պետք է պահել, մենք երբեք հնարություն չենք տալու, թույլ չենք տալու դա տարածվելու կամ օրինական ուժ ստանալու, ոնց որ եղել է օրենքը գործում է, որ մարդու իրավունքների բոլորն էլ իրավունք ունեն իրենց անձնականը պատմել, ինչև այսօր ինչ որ ընդունվել է, այդպես ինչն է արատ, արատը դա իհարկե արատ է, չհասկացա, դա ինչ, դա նորմալ է ձեր համար, դե ինչ նկատի ունես, դու գնա կարդա, մտածի ինչ նկատի ունեմ, ես դա ասում եմ, որ այդ արատը, որը մինչև այսօր եղել է փակ, որ դա չի արտահայտվել և այսօր մենք բացառված է դան հնարավորություն տալու, որ տարածվի, դա ասենք թե մենք մեր ադաթով, ավանդույթով, հավատքով, եկեղեցով, դաստիարակությամբ, դա մեր համար անընդունելի է։ Պարտավորված է, ամեն մարդ իրավունքը կարող է, եթե խնդրեն թողողի իրավապահ, բայց նոր օրենք ընդունել, նոր սահմանություն հնարավորություն տալու, դա մեր իմ կողմից, իմ կուսակցության դա բացառված է։ Մենք Նաիրա Զորաբյանի կողքին ենք, Նաիրա Զորաբյանը որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ շատ ճիշտ է պահել, նա թույլ է տվել լսելու մարդուն, այս կարևորը օրակարգում այդպիսի հարց դրած չեղել, նա ուրիշ կերպ չէր կարող իրեն պահել, եթե պահել մեր կողքի չէր լինի։ Պարոն Զորաբյան, մասնակցել եք հավաքածու օրվա միջոցառումներին, հայտարարեցին, որ Քաղաքացուը մենք ասացին 366 օր, դա քաղաքացու օր է։ Հատուկ միջոց ինչ լինի, քաղաքացու դա պետք է հիմնավորվի, ասվի նոր պետրության գյուղը նույնը հարցը բարձրացրեց, եթե օրը հիշատակի օր, կարելի ապրիլի 2-ը, որը ապրիլյան պատերազմին 100 քանի օկի զոհենք տվել, որոնք մարդիկ իրենց կյանքը չեն խնայ, հատուկ դա ծնողների համար, պատմության համար, որ հիշելու համար, այդ օրը նորից հիշատակվեր կամ հարցը բարձրացրեց, եթե այդպես է կարելի ասենք, թե մի տարի, երկու տարի աշխատանքից հետո նոր դա այդ օրը դրվել, բայց ամենակարևորը մենք կողմենք քաղաքացու օրվա կապակցան ցանկացած օր։ Ինչ որ պետք է ես բացի գնալը միայն ոչ թե դե ձևի համար մարդիկ պետք է գնա, որ կյանքում այդ գործին մասնակցություն չունեն, ինչ որ պետք է իրենց ընտանիքների ծնողների հետ կապված, Սարոյանը ամեն օր այդ խնդիրները կարգավորում է, ու մենք պետք է հասկանանք, գնահատենք, ոչ թե ձևական պետք է հելնել կամ գնան մեծ ծաղիկ դեմ, բայց իրական կյանքում հարկավոր է նրանց ծնողներին հարգել, գնահատել, որ նրանք մխիթարված լինեն, գոնե ասենք թե իրենց այդ միշտ թե դեպա։ Հիմա Սերգեյ Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը որ գնացին, ձևական էին գնացել, պարոն Ծառուկյան։ Որեն վարչապետը դա իր պարտավորությունն է, որ նա որպես երկրի ղեկավար նա պարտավոր է գնալ։ Պարոն Ծառուկյան, դատանի օրերս 3.5 տարվա ազատագրման դատապարտեց է խմբակցության պատգամով, որ ձեր Տիկնազորի նախկին ղեկավար Էդուարդ Բաբայանին չեք կարծում, որ մանդատը վայրենելու անհրաժեշտություն կա, հատկապես որ Էդուարդ Բաբայանը հենց ընտրատեղամասում ազատության հետ զրույցում ասաց, որ եթե դատարանը հաստատի, որ ես կատարեմ այդ հանցանքը, ես կհրաժարվեմ մանդատից։ Այո, իսկ Բաբայանը ինչ ասաց, որ ինքը բողոքարկել է, դա չի ընդունում և համապատասխան որպես տուժողի հայտ գալացողը նույն բանը հայտարարեց, որ եթե բողոք չկա, մարդ ասում է, վրդովված եմ եղել, այդպիսի բան ասելու համար, եթե այդպես պետք է լինի, ինձ դատեք, դրա համար է Բաբայանը բողոքարկել է, որ այդ հարցը վերանայեն, որտեղ դա ինքը այդպիսի բան չի եղել։ Իսկ եթե վերակնի Ուրեմն ասենք Սամվել Կարապետյանը դա մեր ազգի ամենայն կարկառուն հերոսներից է, որը նրա անունը գիտեք Ադրբեջանը վախով էր լսում, սարսափած էր, նա այն է կատարել, որ ոչ մի գեներալ այդքան մեծ հաղթանակներ, պարգևներ, որ նա իր կյանքն է դրել, ոչ թե մյուս որոշ, ոչ թե ասում բոլոր որոշ գեներալների պես միայն հրամանել է տվել կաբինետից, այլ նա հենց զինվորի կողքին կանգնած, որը ունի մի քանի հատ վիրավորվածություններ, նա նվիրյալ է մեր ազգին փառք ու պատիվ իրան, թող այդպիսիները շատ լինեն, նա երևի իր առողջական
խնդիրներով, բայց նա հայտարարեց, որ բացի դա ցանկացած բայ, երբ որ վտանգ լինի երկրին, ինքը իր համազգեստով կանգնած։ Պարոն ցար, հարկ ու պատիվ Ղարաբեդյանի, նորից եմ ասում, նա ազգի հերոս է, կյանքը չի խնայել ազգի համար, պատերազմի համար, Արցախի համար, եւ դա ոչ միայն խոսքեր, ասեմ, կաբինետում նստած, այլ նա զինվորի կողքին կանգնած, եւ ապրիլյան քարոյային էլ նույնպես 4-5 օր նա սահմանից զինվորների կողքից չի եկել։ Ասում են Արցախում հովանավորում է ծեծու ջարդ, անկամ Արցախի ոչ քաղաքական գործիչներ հայտարարում են, որ հենց ինքը Արցախում ծեծու ջարդի խավորն է, պարոն Ցարքյան, Ղարաբեդյան, Օգանովսկին։ Օգանովսկին ազգի հերոս է, այդպիսի բան չի կարող։